Silva Avetisyan-ը Gargari բնակիչ է, գյուղի մանկապարտեզում է աշխատում. Մի օր նա, մի օր մեկ այլ բնակիչ ու այսպես ամեն օր սուրճ, ձմերուկ, մի կտոր թխվածք հյուրասիրում են, որ շինարարներն ավելի արագ ավարտին հասցնեն գյուղի միջով անցնող այս կամրջի հիմնանորոգումը, որ կամրջի մյուսերում գտնվող բնակիչները, հատկապես դպրոցականներն ու մանկապարտեզի սաները, անվտանգ անցնեն ճանապարհը. Կամրջի վիճակը ահավոր էր, ուրեմն մեծ անցքեր էին առաջացել. Մինչդեռ կամուրջը միջպետական նշանակություն ունի. Օրական հոշոտման սեզոնին 3000 մեքենա է անցնում, բեռնատարներն են մոտավորապես 1000 մեքենա տարբեր երկրների, էլի Վրաստանից է լինում, Ռուսաստանի։ M3 Թուրքիայի սահման, Մարգարա Վանաձոր Տաշիր Վրաստանի սահման ավտոճանապարհին գտնվող այս կամրջի հիմնանորոգման աշխատանքները մեկնարկել են 2021-ին։ Պայմանագրով ավարտը այս տարվա հոկտեմբերին է, բայց վստահեցնում են սեպտեմբերին արդեն երկու կողմն էլ երթևեկելի կլինեն։ Աշխատանքները այս կեսի համար արդեն ավարտվում են։ Հիմա ասֆալտապատման աշխատանքներն են, տեղադրվում է ներքին շերտը, որից հետո կտեղադրվի վերին շերտը։ Երկու օր կտևի միջև ներկման աշխատանքները, ողպատե բազրիկների տեղադրման աշխատանքներ։ Եվ երթևեկության համար արդեն այս հատվածը բաց կլինի, 1-1.5 ամիս էլ կտևի մյուս հատվածի նորոգումը, այն համեմատաբար ավելի լավ վիճակում է։ Գարգարի կամուրջը, որն առաջին անգամ է հիմնանորոգվում, կառուցվել է 1918 թվականին, փայտից էր ու նեղ։ 1950-ականներին նորն են կառուցում մետաղական հիմքով, 70-ականներին այն լայնացնում։ Նախկինում կամուրջը եղել է այս լայնության միջև։ Միջևտեղ է եղել, այո։ Հետո որ մասը ավելացվել է, սա միջանկյալ մասն է, որտեղ որ անջատվել են հին մասը եւ նոր մասը։ Այսած անցքերը, որ դուք տեսնում եք, մենք լցրել ենք, որպեսզի մեքենաները կարողանան երթևեկել, եւ 20-9 անցումային սալեր են փոխվում ամեն մի կողմի համար, ընդհանուր 40 սալա փոխվում։ Ամբողջը ամրաններով կապում ենք իրար եւ դառնում է միասնական մեկ թռիչք։ Եթե ուշադիր լինեք, հիմա մեծ մեքենա ստելուց ցնցվում է կամուրջը, իսկ այն կողմը, որ կանգնեց վերանորոգված մասը, այնտեղ ցնցումը չկա արդեն։ Ջրահեռացման համակարգից մինչև բազրիկներ բնակավայրի ղեկավարը ցույց է տալիս ինչն ու ինչպես է փոխվել։ Ինչը որ եղել է արդա, դրանք որ հանել են շատ ցածր էր, վտանգերի ներկայացնում էս ջաղերը, քանի որ նայեք այն մյուս կողմերը մնա անցքերը խոշորա։ Տեխսկիշ մնացական Ավետիսյանն էլ նշում է, ամեն մի դետալ քննարկվում, ստուգվում է, հիմա էլ ասֆալտն է փորձաքննության ուղարկվել։ Գարգարի կամուրջն այս տարի հիմնանորոգվող 19 կամրջից մեկն է։ Գրեթե բոլոր շինական ընկերությունները ունեն աշխատանք եւ փոքր գնային առաջարկ ունեցող շինական օբյեկտները դարձնում են իրենց համար ոչ, այսպես ասած, հրապուրիչ։ Այդ իսկ պատճառով դեպքեր է լինում, երբ որ մենք մի քանի անգամ ստիպված ենք լինում հայտարարենք, մինչև մրցույթի մասնակից ունենանք։ Որոշների դեպքում էլ շինարարության ժամանակ է պարզ դառնում, պահանջվող աշխատանքը նախատեսածից ավելի էր։ Երբ որ մենք 5 կամուրջն ենք նորոգում, ամբողջությամբ նոր կամուրջ են կառուցում, ծածկը հեռացնելուց հետո նոր ամբողջությամբ կրող կոնստրուկցիաների վիճակը արդեն բացվում է եւ հնարավոր է նախագծից ավել կամ պակաս աշխատանքներ իրականացվեն։ Կոնկրետ Գարգարի կամուրջը դեպքերից մեկն էր, ստիպված եղանք մի քանի ավել կրող հեծաներ նախագծից ավել փոխել, որ կամուրջն ավելի երկար ծառայի։ Շինարարությունն իրականացնող ընկերության ղեկավարը վստահեցնում է, նվազագույնը 50 տարի հիմնանորոգման կարիք չի լինի։ Տրանսպորտային այսպիսի օբյեկտների համար այս տարի պետությունը տրամադրել է 1.1 միլիարդ դրամ, որից 300 միլիոնն արդեն հատկացվել է։ Իրնամ Կրչյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։